Անկասկած հաճելի է, երբ հաղորդումը սկսում ես հայ մարզիկների հաղթական ելույթների մասին տեղեկատվությամբ։ Բարեբախտաբար այսօր կան այդպիսի առիթներ։ Բարեկամներ, բարև ձեզ։ Հռոմում մինչև 20 տարեկան ըմբիշների Եվրոպայի առաջնությունում տպավորիչ ելույթներով աչքի ընկավ հունար ռոմեական ոճի 60 կիլոգրամ քաշային ըմբիշ Սուրեն Աղաջանյանը, նվաճելով չեմպիոնի կոչումը։ Միշտ դուք կդիտեք, թե ինչպիսի բարձր վարպետությամբ է հայ ըմբիշը ծնկի բերում մինչև 23 տարեկանների Եվրոպայի գործող չեմպիոն Մամադլիին, ադրբեջանցի է նա, նրան պարտության մատնելով 9-1 հաշվով, ես ասեմ, որ Սուրեն Աղաջանյանը եզրափակիչում էլ հաղթանակ տոնեց վրացի Դմիտրի Խաչիձեի նկատմամբ։ Տեղեկացնեմ, որ մեր ըմբիշներից Աշոտ Խաչատրյանը արծաթե մեդալ նվաճեց 67 կիլոգրամ քաշայինների մրցապայքարում, իսկ մինչ այդ բրոնզե մեդալներ էին արժանացել Վիգեն Նազարյանն ու Ալբերտ Վարդանյանը։ Իդեպ 60 կիլոգրամ քաշային կարգում Եվրոպայի չեմպիոն հռչակվեց մեր օլիմպիական կրկնակի չեմպիոն Արմեն Նազարյանի Էդմոնդ Վորթին։ Շնորհավորենք նաև թե հայրական և թե մայրական կողմից ըմբշամարտի գերդաստանի զավակ Էդմոնդ Նազարյանին։ Հունար ռոմեականներից անմիջապես հետո պայքարը սկսեցին ազատ ոճայինները։ Մենք ունենք 10 մասնակից, այլ կերպ ասած մեդալային նոր ակնկալիքներ։ Ուրախալի լուր ստացվեց նաև Խորվաթիայում անցկացված ձյուդոյի Եվրոպայի պատանեկան առաջնությունից։ 81 կիլոգրամ քաշայինների մրցապայքարում Երևանի օլիմպիական հերթափոխի պետական մարզական քոլեջի Սան Գոր Կարապետյանը տոնել է 4 ախտանակ և նվաճել արծաթե մեդալ։ Գորը մարզական վարպետությունը կատարելագործում է մարզիչ Վահե Թորոսյանի ղեկավարությամբ։ Շարունակելով ներկայացնել անցնող մարզական շաբաթվա ընթացքում հայոց մարզաշխարհի ներկայացուցիչների հաղթական ելույթները, նշեմ նաև Մալթայում բասկետբոլի Եվրոպայի փոքր երկրների առաջնությունում Հայաստանի տղամարդկանց հավաքականի երկրորդ հաղթանակի մասին։ Գլխավոր մարզիչ Ռեքս Կալաբյանի ղեկավարությամբ Հայաստանի հավաքականը նախ 163 հաշվով հաղթեց Ջիբրալտարի թիմին, ապա 78-66 հաշվով պարտության մատնեց նաև Սան Մարինոյի բասկետբոլիստներին։ Մեր թիմը առաջինը ճանաչվեց B խմբում և դուրս եկավ կիսաեզրափակիչ։ 14 երկրների 138 շախմատիստների մասնակցությամբ Մադրիդում կազմակերպված կայծակնային մրցաշարում 9 հնարավորից վաստակելով 7.5 միավոր հայ գրոսմայստեր Կարեն Գրիգորյանը կիսեց երկրորդ-երրորդ տեղերը լրացուցիչ ցուցանիշներով դառնալով երրորդ մրցանակակիր։ Մոսկվայում Լոմոնոսովի անվան համալսարանում տեղի ունեցած Ռուսաստանի թիվ 1 բուհի շախմատի գավաթի խաղարկության միջազգային թիմային մրցաշարը մեծ հաջողություն բերեց Երևանի պետական համալսարանի ուսանողական թիմին, որն ուժեղացվել էր մեր ֆիզկուլտուրային մայր բուհի շախմատիստներով։ Թիմի պետ մարզիչ Աշոտ Նադանյանի գլխավորությամբ հանդես եկած մեր տղաները Արմեն Բարսեղյան, Ալեն Երեմյան, Արտյոմ Մանուկյան և Լատուշ Սիմոնյան կազմով գերազանցեցին մեր բոլոր սպասելիքներ, նվաճելով հաղթողի կոչումը։ Երևանի պետական համալսարանի թիմը հաջորդաբար պարտության մատնեց Ուզբեկստանի, Ղրղստանի, Տաջիկստանի, Բելարուսի, Ադրբեջանի և Ղազախստանի շախմատիստներին ու մրցաշարի ավարտից 1 տուր առաջ, երբ արդեն ապահովել էր հաղթողի կոչումը, վերջին տուրում զիջեց ռուս շախմատիստներին, ովքեր ի վերջո իրենցից առաջ թողնելով նաև Ուզբեկստանի թիմին գրավեցին երրորդ տեղը։ Շնորհավորում ենք մեր ուսանող շախմատիստներին։ ՖԻԴԵ-ն հրապարակել է մոլորակի ուժեղագույն շախմատիստների դասակարգման ամենամսյա ցուցակը։ Առաջվա նման այն գլխավորում է աշխարհի չեմպիոն Մագնուս Կարլսենը 2864, նրան հաջորդում են չինացի Դին Լիրենը 2806, Ֆրանսիան ներկայացնող իրանցի Ալիրեզա Ֆիրուզան 2793, իտալական ծագումով ամերիկացի Ֆաբիանո Կարուանան 2783 և հայկական ծագումով ամերիկացի Լևոն Արոնյանը 2775։ Լավագույն 100 համակում են հայաստանցիներ Գաբրիել Սարգսյանը 2698, Հայկ Մարտիրոսյանը 2672 և Շանթ Սարգսյանը 2661։ Շարունակելով շախմատային թեման, հիմա առաջարկում եմ տեղափոխվել Մեղվի Փետակի վերածված շախմատիստի տուն։ 251 պատանի շախմատիստ մասնակցեց Շախմատի Հանրապետական Ֆեդերացիայի IQ Soft տեղեկատվական տեխնոլոգիաների դինամիկ զարգացող ընկերության և Տիգրան Պետրոսյանի անվան շախմատի տուն մարզադպրոցի հովանավորությամբ կազմակերպված ու անցկացված պատանեկան շախմատի միջազգային առաջին փառատոնին։ Բոլոր ցանկացողներին խաղալու հնարավորություն տալու համար կազմակերպիչներին հարկ եղավ շախմատի տան 4 հարկերից 3-ը տրամադրել նրանց։ Փառատոնի ծրագրով մասնակիցները ուժերը չապեցին մինչև 18 տարեկանները Ա խմբի, իսկ մինչև 12 տարեկանները Բ խմբի մրցաշարում։ Ավակ տարիքի պատանների մեջ 9 հնարավորից վաստակելով 7.5 միավոր հաղթող ճանաչվեց Արամ Գրիգորյանը։
Չեմպիոնից ետ մնալով ընդամենը կես միավորով, երկրորդից 6-րդ տեղերը կիսեցին Սարգիս Սարգսյանը, իրանցի 14-ամյա տաղանդավոր պատանի Մոհտարի Մոհադամ Տահան, Էրիկ Գասպարյանը, Սևակ Մանուկյանը և 14-ամյա Ռուդոլֆ Պաշիկյանը։ Նրանք բոլորն էլ արժանացան նաև դրամական պարգևների։ Բ խմբում, ուր պայքարի ոլորտն էին ներգրավվել մինչև 12 տարեկան պատանիները, ակնհայտ արարությամբ հաղթանակ տոնեց վերջերս Ուկրաինայից Հայաստան տեղափոխված 10-ամյա տաղանդաշատ պատանի Տիգրան Համբարձումյանը, ով 9 հանդիպումներից 8-ում հաղթեց մրցակիցներին, 1 հանդիպում ավարտելով ոչ ոքի, այլ կերպ ասած 8.5 միավոր 9 հնարավորից։ Սա իսկապես տպավորիչ ցուցանիշ է։ Երկրորդ մրցանակին արժանացած Տիգրան Դադասյանը հաղթողից ետ մնաց 1 միավորով։ Եվս 5 շախմատիստներ հավասար 7-ական միավորով բաժանեցին 3-րդից 7-րդ տեղերը։ Նշեմ նաև նրանց անունները. Նարեկ Մկրտչյան, Հայկ Մախսուդյան, Միքայել Հովանեսյան, Հայկ Սիմոնյան, Տիգրան Սողոմոնյան։ Մրցաշարի ավարտից հետո տեղի ունեցավ հաղթողների ու մրցանակակիրների և ոչ միայն նրանց պարգևատրությունը, որն իրականացրին շախմատի հանրապետական ֆեդերացիայի գործադիր տնօրեն Հրաչյա Թավադյանն ու IQsoft ընկերության տնօրեն Ներսես Խաչատրյանը։ Իսկ դրանից անմիջապես հետո ես չեպազրույց ունեցա գերազանց խաղ ցուցադրած Տիգրան Համբարձումյանի հետ։ Տիգրան, քանի տարեկան ես? 10 Մասնակցեցիր մինչև 12 տարեկանների մեջ ու գրավեցիր առաջին տեղը, այո։ Այո։ Տիգրան, Հայաստանում սա քո առաջին հաջողությունն էր, այդպես է, չէ՞։ Ոչ։ Դու Հայաստանում ինչպես ոչ, Հայաստանում դու նոր ես մասնակցում, բայց Ուկրաինայում ունեցել ես հաջողություններ։ Այո։ Հայաստանում սա քո առաջին հաջողությունն էր, առաջին գավաթը, ես քեզ խնդրելու եմ, սա շատ հիշարժան գավաթ է, դու սա պահիր որպես ապագա մեծ հաջողությունների գրավական, այդպես է։ Այո։ Տիգրան, իսկ չես ուզում աշխարհի, Եվրոպայի պատանեկան առաջնությունների մասնակցես։ Ուզում եմ։ Եվ դրա համար ինչ է պետք։ Պարապել։ Ում գիտես հայ շախմատիստներից, ովքեր են քո կուրքը շախմատում։ Լևոն Արոնյան, Սմբատ Լպուտյան, Ռաֆայել Վագանյան, Արմեն Համբարձումյան։ Արմեն Համբարձումյանը գիտեմ քո ազգականն է։ Ինչպիսի ազգական հարաբերություն ունես Արմեն Համբարձումյանի հետ, դիասա։ Իմ պապիկի աղբոր տղեն է։ Արմեն Համբարձումյանը որևէ կապ ունի քո շախմատ խաղալու հետ։ Ոչ։ Ո՞վ է քեզ սովորեցրել շախմատ խաղալ։ Պապիկը։ Իսկ հիմա մարզիչդ ո՞վ է։ Տիգրան Ազարյան։ Տիգրան ջան, դու ֆանտաստիկ խաղ ցուցադրեցիր, այդպես խոստովանում եմ ոչ միայն ես, այդպիսին էր մասնագետների կարծիքը։ Ես քեզ շնորհավորում եմ և մաղթում հետագա մեծ հաջողություններ, բայց դրա համար պետք է շատ պարապել։ Միայն տաղանդը բավարար չէ բարձրագույն հաղթանակների հասնելու համար։ Քո մարզիչը ասել է այդ մասին քեզ։ Այո։ Իսկ հայրիկը։ Այո։ Տիգրան, դու խոստանում ես, որ շատ կար ժամանակ հետո կփորձես շատ վարժ հայերեն սովորել և խոսել։ Այո, խոստանում եմ, որ շատ կար ժամանակում շատ լավ կխոսամ հայերեն։ Դուր ձեռքդ։ Շնորհավորում եմ։ 10 օր շարունակ շախմատային շունչ ներթևածում առողջարանային Ջերմուկ քաղաքում, որտեղ ավարտվեց հայկական շախմատի երախտավոր Ստեփան Ավակյանի հիշատակին նվիրված միջազգային մրցաշարը։ Մեր շախմատային նորաձևությունների օրենսդիր գործիչ Սմբատ Լուբուդյանին հաջողվել էր այս անգամ մասնակիցների բավական ուժեղ կազմ ավակել։ Բավական է ասել, որ միջին վարկանիշը 2626 էր, ինչը ըստ վիդեի դասակարգման 16-րդ կարգի էր։ Հայաստանցի շախմատիստներ Հայկ Մարտիրոսյանի, Շանթ Սարգսյանի, Սամվել Տեսահակյանի, Մանուել Պետրոսյանի և Մամիկոն Ղարիբյանի հետ մրցապայքարի ոլորտն էին ներգրավվել Իրանը, Ամերիկայի Միացյալ Նահանգները, Չեխիան, Գերմանիան և Ընդկաստանը ներկայացնող գրոսմայստերներ։ Ամբողջ մրցաշարը մեծ վերելքով անցկացրեց մեր շախմատային հասարակության քաչ հայտնի իրանցի գրոսմայստեր Ամին Տաբադաբեյը, ով 9 հանդիպումներում տոնեց 3 հաղթանակ, 6 պարտի ավարտեց ոչ ոքի և չկրելով ոչ մի պարտություն 6 միավորով դարձավ հուշամրցաշարի հաղթող։ Հաղթողից ընդամենը կես միավորով ետ մնաց Հայկ Մարտիրոսյանը, 3-րդ մրցանակակիր դարձավ Շանթ Սարգսյանը։ Երևանի հերաձգության մանկապատանեկան մեզ համար
Շատ հարազատ դարձած մարզօջախ մեր նկարանող խմբի հերթական այցը ոչ միայն մարզադպրոցի բաց առաջնության արդյունքների, այլև մարզաձևի Հանրապետական ֆեդերացիայի նախագահի և նախագահության անդամների ընտրությունը լուսաբանելու նպատակ էր հետապնդում։ Նախ մրցումների մասին։ Պայքարի ընթացքը միավելորդ անգամ ապացուցեց պատանի ու երիտասարդ նշանառուների արդյունավետ գործողությունների մասին։ Նրանք համարձակորեն ձեռնոց են նետում մեր անվաններին ու հասկացնում, որ պատրաստ են կանգնեցնել նրանց վաստակած դիրքերից։ Ինչևէ, արդյունքներին այս անգամ ծանոթացնեմ 4 թվերի տեսքով։ Օթամուղի Չրացանի տղաների պայքարը մանգերազանցելի էր Վրեժ Թորոսյանը։ Աղջիկների նույն մրցաձևում հավասարաչ ունեցավ Մարիամ Միքայելյանը։ Օթամուղի ճարտարճանակ տղաներ կրկին վստահ հաղթանակ տարավ Բենիկ Խլղատյանը, ով վերջին շրջանում առանձնանում է կայուն ու հավասարաչափ կրակոցներով։ Աղջիկների մեջ այս մրցաձևում հաղթեց Նարեկ Գաբրելյանը։ Եվ վերջապես վազող թիրախ մրցաձևում, որում ի դեպ մենք առաջատար դիրքեր ենք զբաղեցնում Եվրոպայում, նորմալ վազքում դիպուկ կրակոցներով աչքի ընկավ Ռաֆայել Մնացականյանը, ով առաջինն էր նաև խառը վազք մրցաձևում։ Աղջիկների մրցապայքարում ևս թե նորմալ և թե խառը վազք մրցաձևերում հաղթեց նույն մարզուհին՝ Գոհար Հարությունյանը։ Մրցումների ավարտից հետո հենց հրաձգարանում էլ մի տեսակ ընտանեկան հիշեցնող մթնոլորտում կայացավ Հրաձգության Հանրապետական ֆեդերացիայի հաշվետու ընտրական նիստը։ 2017-ից 22 թվականներին ֆեդերացիայի կատարած աշխատանքների ամփոփ նկարագրի տեսքով հաշվետվություն ներկայացրեց գլխավոր քարտուղար Արեք Սարիբեկյանը։ Կորոնավիրուսի ապա և պատերազմի հետ կապված բարդություններից հետո վերջապես ֆեդերացիան սկսեց շնչել իրական սպորտային շնչով և անմիջապես գերազանց արդյունքներ գրանցվեցին միջազգային արենայում ու մեր նշանառունները փայլուն ելույթ ունեցան Եվրոպայի առաջնությունում։ Գաղտնիք չէ, թե ինչպիսի նշանակություն ունի հրաձգություն մարզաձևը մեր երկրի համար, նամանավանդ հաշվի առնելով, թե ինչպիսի հարևաններով ենք մենք շրջապատված, ահա թե ինչու մեզանում կրկնակի է արժևորվում մարզաձևի դերն ու նշանակությունը։ Ուստի այս ամենի աշխարհումով կա պետական մոտեցման խիստ անհրաժեշտություն։ Ներկաները խոսելով մարզաձևի ռազմավարական նշանակության մասին հայտնեցին որոշակի մտահոգություններ, մասնավորաբար կարծիք հայտնվեց պետական ֆինանսավորման ավելացման և սահմանամերձ շրջաններում հրաձգարանների ստեղծման հարցերի շուրջ։ Ֆեդերացիայի վերջին 5 տարվա գործունեության և առաջիկա ծրագրերի ու անելիքների մասին ներկաների հետ մտքերը կիսեց ֆեդերացիայի նախագահ Արթուր Հովանիսյանը, ով նաև տեղեկացրեց Պաշտպանության նախարարության հետ ծրագրային համատեղ աշխատանքների իրականացման մասին։ Ընտանեկան մթնոլորտում ապրող և գործող ֆեդերացիայում հենց այդպիսի սկզբունքով էլ իրականացվեցին ընտրություններ, ըստ որոնց ֆեդերացիայի նախագահի պարտականությունները կշարունակի կատարել 2011 թվականից այդ գործունեությունն իրականացնող Արթուր Հովանիսյանը։ Ուրախալի է, որ մեր շնորհաշատ մարզական գործիչը ֆեդերացիայի աշխատանքներին ակտիվորեն ներգրավելու հնարավորություն ձեռնեց դիտղոսակի հրաձգուհի, աշխարհի եռակի և Եվրոպայի քառակի չեմպիոնուի, աշխարհի գավաթի ընկակի հաղթող Երջանիկ Ավետիսյանին, նրան ընտրելով ֆեդերացիայի փոխնախագահ։ Իմ սիրելի քույրիկ, շնորհավորում եմ, վերջապես հրաձգության մարդը, հրաձգության ֆեդերացիայի փոխնախագահ, ես շնորհակալություն եմ ուզում հայտնել Արթուր Հովանիսյանին այս ճիշտ քայլի համար։ Շնորհավորում եմ և ուզում եմ իմանալ, ինչից եք սկսելու։ Ես էլ շատ շնորհակալ եմ Արթուր Հովանիսյանին, դա իմ համար մեծ անակնկալ էր, որովհետև ես չէի սպասում, ու բնականաբար ես սկսելու եմ ստենդային հրաձգությունը ավելի զարգացնել մեր երկրում ու մասայականացնել, որպեսզի դա շատ ռազմավարական նշանակություն ունի մեր ազգի համար, մեր աշխարհագրական դիրքը մեզ թույլ է տալիս, որպեսզի սպորտաձևը զարգացնել։ Գուցե հենց նաև ձեր որդիներից սկսեք, ես գիտեմ, որ նրանք բավականին հասուն հրաձիգներ են և նման աշխարհի Եվրոպայի չեմպիոն մայրիկի ղեկավարությամբ մարզվելը ինձ թվում է շատ մեծ արդյունավետություն կլինի։ Բնականաբար իմ տղաներից եմ սկսելու, որոնք սպորտի վարպետներ են արդեն, բայց ինչու չէ, մյուս արդեն երեխաներն են, շատ մեծ ցանկություններ կան, շատ մեծ, ասենք, հոսք կա երեխաների, որոնք ուզում են տվյալ սպորտաձևով մարզվել ու մեր երկիրը ներկայացնել միջազգային, ասենք, ասպարեզներում։ Սիրելի Երջանիկ, երևի թե կարելի է արդեն ձեր հրաշալի երաձգարանը մի քիչ դարձնել, գիտեք ինչ, մեղվի փետակի նման տեղ։ Դա իմ առաջնային ամենամեծ ցանկությունն է, որպեսզի մենք մեր աշխատանքը իզուր չանցնի։ Ես հաջողություններ եմ բարեմաղթում քեզ, ինչ ասեմ, դու եղել ես իմ սպորտային կուրքերից մեկը, առ այսօր մնում ես, ես ուզում եմ, որ
ինչպես մարզուհի, այնպես էլ հիմա եւ մարզական գործիչ որպես, նաեւ ինչու՞ չէ մարզչական ոլորտում ունենաս նույնպիսի հաջողություններ։ Շատ շնորհակալություն, ես կփորձեմ ձեր հույսերը արդարացնել։ Բոլորովին վերջերս ներկա գտնվելով Հիլզ մարզական համալիրում կայացած ջրագնդակի մրցումներով սպորտային տոնի վերածված միջոցառմանը մտովի տեղափոխվեցի մոտ 2 տարի ետ, երբ թշնամին պատերազմ ցանցազերծեց մեր հայրենիքի դեմ և մենք ազգովի ելանք պայքարի ու բազմաթիվ քաջորդիներ, այդ թվում մարզիկներ, կյանքը դրեցին հայրենիքի զոհասեղանին։ Նրանցից մեկն էլ ջրագնդակի հանրապետության երիտասարդական հավաքականի ավագ Հենրիկ Հակոբյանն էր։ Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի, ջրագնդակի հանրապետական ֆեդերացիայի, Հիլզ մարզական համալիրի, Դու Հայաստանին բարեգործական կազմակերպության, Զինվորի տուն վերականգնողական կենտրոնի և Viva Robetting ընկերության աջակցությամբ արդեն երկրորդ անգամ անցկացվեց Կյանքը հայրենիքի զոհասեղանին դրած ջրագնդորդի հիշատակին նվիրված իսկական մարզական տոնի վերածված ջրագնդակի հուշամրցաշարը։ Խիստ խորհրդանշական էր, որ միջոցառումը անցկացվեց Հենրիկ Հակոբյանի ծննդյան օրը։ Ամեն անգամ ներկա գտնվելով Արցախյան պատերազմի նահատակված քաջորդիների սխրագործությունների ոգեկոչման նվիրված միջոցառումների, ասես ավելի ենք պարտավորված զգում ապրել արժանի կյանքով, չմոռանալով նրանց մասին ու պաշտպանելով այն, ինչը մենք սիրում ենք և ինչին հավատում։ Խոսքս մեր երկրի խաղաղության ու լուսավոր ապագայի մասին է, հանուն ինչի մենք ունեցանք այդչափ զոհեր։ Մասնակից թիմերի ջրագնդորդներից բացի հուշամրցաշարի օրերին լողավազանում կարելի էր հանդիպել մեր մարզական աշխարհի անվանի շատ ներկայացուցիչների, նախկին մարզիկների, մարզական գործիչների, ֆեդերացիաների նախագահների, պարզապես երկրպագուների, վերջապես Վահամերիկ ջրագնդորդի ու նրա մարզիչ հայրիկի, ընկեր համիկի, ընկերներին։ Նրանց բոլորին մի հարկի տակ էր հավաքել ձգտումը, իրենց ներդրումը ունենալ հուշամրցաշարի կայացման գործում։ Հենրիկ Հակոբյանը ապրեց ընդամենը 18 տարի, բայց հասցրեց անջնջելի հետ թողնել ընկերների, թիմակիցների ու իրեն շրջապատող մարդկանց հիշողություններում։ Որդու հիշատակի նվիրված միջոցառումը, ասես, կյանքի նպատակ դարձրած նրա հայրը, մարզաշխարհում հայտնի անձնավորություն, ջրագնդակի հանրապետության պատանեկան հավաքականի գլխավոր մարզիչ Գուրգեն Հակոբյանը, ով սպորտային շրջանակներում քաչ հայտնի է որպես ընկեր համիկ, ջանք չեր խնայել միջոցառումը իսկական սպորտային տոնի վերածելու, հայրենիքի և հայրենական սպորտի նվիրալների հիշատակը վառ պահելու և վերջապես հարազդատ ջրագնդակ մարզաձևի զարգացմանը նպաստելու համար։ Սիրելի Գուրգեն Հակոբյան, եթե թույլ տաք, ես ձեզ կդիմեմ այնպես, ինչպես դիմում է սպորտային աշխարհը, ընկեր համիկ։ Ընկեր համիկ, ես իհարկե հասկանում եմ, որ կորուստը սփոփանք չունի, այդուհանդերձ մտածում եմ այսպես, որ այն ամեն ինչ կանխատեսել էիք, բարձր մակարդակով կազմակերպել եք, և գուցե թե այս հանգամանքը փոքրինչ սփոփի ձեզ, հանգստացնի ձեր հոգին։ Ինչ խոսք, ինձ նպատակ եմ դրել, որ պետք է ամեն տարի ես իրականացնեմ Հենոյիս հուշամրցաշարը, ու բացի հուշամրցաշարը, իր անունը, եթե ինքը իր կյանքը տենց դասավորվեց, որ 18 տարեկանում հերոսացավ գնաց, ես իր անունով Հենրի Հիլզ ակումբը ստեղծեցի, որը դա մեր երազանքն էր, որ հերու տղա մեր ակումբը ղեկավարենք, ակումբն դրեց իր անունով Հենրի Հիլս ենց կոչվեց, քանի որ իրան Հիլզի Հենոյին ասում բոլորը, տենց էլ ասոցացվեց ակումբի անունն էլ Հենրի Հիլս կոչվեց, ու վարկաստ ու իմ արդեն երեխեքը սխաղում են, համ տղաներս, համ աղջիկներս, համ պարալիմպիկ թիմ ստեղծվեց, էլի շատ կարճ ժամանակ ընթացքում, որի համար շնորհակալ եմ Հիլս սպորտ կոմպլեքսի և Զինվորի տան կազմակերպություններին, որոնք իրար հետ համագործակցելով ես այդ գործը իրականացրեցի երեխեքի հետ, տղաների հետ, ովքեր որ պատերազմի դաշտում վիրավորվել էին կամ ով ինչ եղել էր իրանց հետ, կեկան ռեհաբիլիտացիոն գործերի ու աշխատանքների մեր մոտ լող սովորելու, իրանց հետ լող պարապելով հանդերձ, իմ առաջարկի իրանք ընդունեցին, քանի որ շատ հզոր տղեկ են, որ ջրագնդակի պես հզոր մարզաձևով իրանք համաձայնվեցին, որ պարապեն, ուրեմն մեծ սիրով իրանց հետ սկսեցի պարապել։ Ներողություն եմ խնդրում, ուզում եմ վերադառնանք, գիտեմ որ դժվար է, բայց ուզում եմ վերադառնանք ձեր սպորտային որդուն։ Ես նախնական զրույցի ժամանակ ես պարզել եմ
իր ընկերներից, որ նա գրեթե շատ մարզաձևերով է զբաղվել, այդպես է։ Ահ, մանկուց շախմատ եմ սովորացել առաջի կարքանից, մի քիչ թնգթնգած ասի լավ, առաջի կարքանել ես ինձ արդեն կրում ես, շատ պստիկ էր, հերիք է, եթե ասում ես գլուխը ցավում է պարապունքներից, կարևորը սովորել ես, այկիդոյի եմ տվել, դաժե ջրի մեջ զգում էի, ոնց էր ինքը այդ պրիոմները իմանալով հանդերձ ջրում օգտագործում, որը որ ես նայում էի ու ասենք իր խաղերի ընթացքում։ Ու դրանից հետո, երբ որ ես անցա արդեն պրոֆեսիոնալ մարզչական աշխատանքի, իր տալուց է սկսել, երբ որ իրան ես տվեցի ջրագնդակի, ես դեռ սպորտային ասպարես չէի մտել, դա մի 10 տարի առաջ էր մոտ։ Իրան տալուց հետո ինձ ֆեդերացիայից հրավեր ստացա, որ գամ պատանեկան ORWP-ն ու պատանեկան հավաքականը, ոնց որ ասած, ստանձնեմ աշխատանքները, մեծ սիրով համաձայնվեցի, որտեվ դա իմ կյանքն է եղել, ու նամանավանդ, որ ես երեխուս պետք է մեծացնեի, հենց երեխուս թիմը պետք է մեծացնեի, մեծ բավականությամբ մտա այդ գործին ու իմ կյանքս նվիրեցի այդ գործին։ Հիմա ես Հենոյիս թմի, Հենոյիս անունը կրող թմի առաջ խաղացումով եմ ապրում ու մտածում եմ, որ այդ իր անունով ստեղծված կլուբը նորից իմ որդին է, ես տենց եմ համարում, ու այդ սաղ երեխեքին վերաբերվում եմ որպես ինձ որդիներ, այսինքն ուզում եմ իրանց մեջ, ես բոլորի մեջ Հենո տեսնեմ, ուզում եմ իրանց մեջ Հենո դասցիրակեմ, ուզում եմ, չգիտեմ, այդ կարոտը իրանցից առնեմ։ Ի դեպ, հուշամրցաշարը կարելի էր և միջազգային անվանել, քանի որ մասնակից թիմերի մեջ էր Ամերիկայի Միացյալ Նահանգների Գլենդել քաղաքի օլիմպիական հերթափոխի ջրագնդակի ակումբի թիմը, որի ներկայացուցիչների առավելությունը անկեղծ ասած ակնհայտ էր մասնակից մյուս թիմերի նկատմամբ։ Օվկիանոսի հակառակ կողմում գործող հայկական թիմը ակումբի հիմնադիր տնօրեն Վահագն Առաքելյանի ղեկավարությամբ Երևան էր ժամանել Հենրիկ Հակոբյանին հարգանքի տուրք մատուցելու նպատակով։ Անկասկած մարզական արդյունքները չէ, որ կարևորվում էին ներկայ հուշամրցաշարի ընթացքում, այդուհանդերձ տեղեկացնեմ, որ հաղթող դարձան ամերիկահայ ջրագնդորդները, ովքեր շնորհիվ իրենց տեխնիկա-տակտիկական ու լողային պատրաստականության առավելությունների պարտության մատնեցին Հենրիկ Հակոբյանի առաջին հուշամրցաշարի անցյալ տարվա չեմպիոն Արմադա թիմին։ Հուշամրցաշարի վերջին օրվա արժանահիշատակ մյուս իրադարձություններն ու պարգևատրման արարողությունը արդեն առանց մեկնաբանությունների մեկ տեսաշարով։ Կյանքը հայրենիքի զոհասեղանին դրած հայ օրթիներին նվիրված զինված երգեր նախագծի հեղինակներ Դավիթ Մկրտչյանի ու Արամ Գյուրջյանի Հենրիկ Հակոբյանին նվիրված հեղինակային երգի հնչյունների ներքո։ Ուժերիցդ վեր կռվում պատգամեցիր, որ հանձնվել չկա, ու ապացուցեցիր խոսքերը դարավոր, որ մի ծաղկով գարուն կգա, քո պատգամն է հաղթանակը, մեր պատիվն է քո տեսակը, թե կյանքում, թե կռվում, թե մարտում, թե սպորտում, համար է պայքարը քո, մենք քեզնով ենք խաղ, մենք քեզնով ենք տողում, պատգամ եմ ես կյանքը քո, կռիվը դեռ շարունակվում է, հաղթանակները առջևում են, կարծես վերջ բարեկամներ, ես հրաժեշտ եմ տալիս ձեզ հաջորդ ուրբաթ հայկական սպորտի հուսանք կրկին հաղթական լուրերի մասին նոր տեղեկատվությամբ հանդիպելու պայմանով։ Առողջ եղեք։